Գյուրջան Կասկադ, հասանելի բնակարաններ 65 ամիս մարման ժամկետով։ Ուրեմն իմ մոտեցման որպես այս գործողության մասնակից, այդ խմբի ներկայացուցիչ, ասեմ ձեզ, ինչ ձևակերպում եղել է, ինչ սկզբունքներ եղել է, ինչ սկզբունքով մենք բան ենք արել, ներկայացրել ենք այս պահանջը, առաջի հերթին ստեղ բարոյական կողմն է ու հանրության բոլոր մարդկանց ներգրավվածությունը ստեղ առաջի հերթին բարոյական իմաստով է։ Ստեղ կապ չունի, նորից եմ ասում, տարբեր կողմերից, տարբեր ներկայացուցիչներից կարևորացնելով իրենց պատկանելիությունը ինչ որ տեղերի հետ։ Բարոյական կա ձեր մոտ այդ բարոյական բանը։ Խնդրեմ, գալիս եք, աջակցում եք, մենք այդ հարթակը ձևակերպել ենք արդեն, դա ավելի ենք մեծացնում ու այդ մեծացման ճնշման հանրային ձևակերպումը մենք ստանում ենք պատասխանները։ Ու ես վստահ եմ, որ այդ ձևակերպում ենք մենք ստանալու պատասխանը։ Հիմի անցնեմ երկրորդ պարագայում։ Այսօրվա իրավիճակում, եթե իշխանության, ներկա իշխանության օրոք եղել է այդ պատերազմի պարտությունը, ներկա իշխանության օրոք եղել է այդ պատերազմի դավաճանությունը, ներկա իշխանությունը պիտի ավելի շահագրգռված լինի, ավելի արագընթաց այդ հարցերի պատասխանները, լուծումները տա, որտեղ իրենք իրենց մեղավորությունը միշտ ասում են՝ մենք մեղավոր չենք։ Ստեղ հարց ա ծագում, եթե դուք մեղավոր չեք, ձեր պարտականությունը, օրենքն էլ է ձեր ձեռը, հնարավորությունները ձեր ձեռը, բոլոր մնացած, որ ասում է, բաները, ամեն ինչի հետ կապ, լծակները ձեր ձեռն է։ Արագ ընթացքում այդ հարցերի պատասխանները իրենք կարողանային տան։ Եթե չեն տալիս, իմ Արցախս կորցրած մարդու կողմից ես կարող եմ անվանել իրենց դավաճան, որովհետև պարզաբանություն չկա, ձեր իշխանության օրոք ա եղել։ Ես իրավունք ունեմ ձեզ անվանել դավաճան, ես իրավունք ունեմ անվանել ձեզ հանցագործներ, ես իրավունք ունեմ անվանել ամեն բառի պատասխանատու ի պաշտոնի ձեր ոչ անպիտանի կամ ոչ պատասխանատու դրսևորման հիման վրա։ Դրա համար այս պահանջը, դրա մեծ կարևորությունը, շահագրգռվածությունը ունեք դուք։ Եթե մնացած տեղերից արձագանքում են, եթե մնացած կուսակցության ղեկավարները արձագանքում են, իրենց բանը, պատրաստականությունը աջակցելու, հանրության կողմից բոլոր ազատամարտիկներից սկսած անհետ կորած ծնողներն ա, զոհված ծնողների ներկայացուցիչներ են, պատրաստ են գալ միասնական պարզաբանելու այդ հարցը, պատասխանատուներին ենթարկելու, պատժելու այդ բանով, ձեր խնդիրը ի՞նչն է։ Այսօր դուք փողոցներ եք դուրս գալիս, մարդկանց ուզում եք համոզեք ձեր լեգիտիմության վերընտրվելու իմաստը, ինչ եք արել։ Այս սա, ստեղ եկեք ապացուցեք ձեր արածը, որովհետև ամենամեծ աղետը այս ժամանակահատվածում, այս փորձանքը դուք եք բերել ազգի գլխին։ Հիմի դուք պատասխանատու լինելով, եկեք միանգամից կաղնեք առաջնագծում, միանգամից արագացրեք այդ գործընթացը, պարզաբանեք, մենք ուզում ենք տենեք այդ դավաճանները, ոնց որ իմ գործընկերներս ասեցին, վաղը ընտրությունների գնալու հանրությունը ուզում է տենա ում հետ գնա, ում ընտրի, որ վաղվա օրը մենք դրանով արդեն հպարտանանք, ոչ թե նորից էլի մի հատ փորձանքին բերց տանեն այդ խոստումների, այդ խոսույթի, այդ սուտ թեզերի վրա։ Այ խնդիրը, հարցը դրա մեջ է, ժողովուրդ։ Միգուցե չեն հանրայնացնում այդ ամենը, որպեսզի ընտրություններին շանս ունենան հաղթելու, դուք ինչ եք կարծում այս մասին։ Ես հիմի իմ կոնկրետ շեշտադրումս հենց դրա մասին է։ Իրենց մեծ մտավախությունը մեծ կասկածանքի մեզ համար տեղ ա տալիս, որ հենց դրա հետ կապված է, որ արդեն գցում են հետոյ, հետոյ, հետոյ հարց չկա ստե։ Վախն է, դրանց մեջ ահագին սարսափելի վախ կա պատասխանատվության։ Նորից եմ ասում, իմանալով ներկա իշխանության ղեկավարության այդ ներկայացուցիչներին, իրենք այնքան շահագրգռված են, որ միտեղ մի փոքր բան ա լինում, որտեղ իրենց մեղավորությունը չկա, դու 3 օրվա, 2 օրվա մեջ են բացահայտում։ Կամ միանգամից եկա բան են ձևակերպում այդ հարցի լուծումը բացահայտելու համար։ Ու իրանք մշտական դա էլ հանրայնացնում են։ Ստեղ որ չեք բան անում, չեք աշխատում, կամ բավարար աշխատանքներ չեք իրականացնում, կամ որ ձգձգել եք, նորից եմ ասում, կասկածանքի տեղ ա տալիս մեծ, նորից կրկնապատիկ ես անձամբ Արցախը կորցրած մարդ, ես իրենց անվանեմ դավաճաններ, ես իրենց անվանեմ հանցագործներ, մինչև այս հարցի լուծումները չստանամ։ Դուք էլ հակառակ արեք, մեր աչքը կոխեցիք, որ դա տենց չի։ Մենք էլ դրա համար ասում ենք, եկեք միասին գնանք այդ հարցի լուծման պատասխաններին։ Իսկ ՔՊ-ին դիմել եք, ինչ ձեզ Կան կոնկրետ նամակները ուղղված ա եղել բոլոր այդ կուսակցության այդ բանին, ֆրակցիաներին, երկու ֆրակցիաների կողմից արձագանք եղել է, երկու ֆրակցիաների կողմից պատգամավորներ դուրս են եկել հանդիպման, ՔՊ-ի կողմից ոչ արձագանք ա եղել, ոչ էլ պատգամավոր ա դուրս եկել խոսքի մեր հետ խոսքի գոնե քննարկելու, գոնե որ ասում է այդ իրավիճակում, հա, երեկ էլ ես անդրադառնալով Ալեն Սիմոնյանի, որ ասում է, ես տեղյակ չեմ եղել ստեղ, որ մարդիկ են հավաքել բողոքի, ես տեղյակ չեմ եղել ստեղ, որ ինչ հարցի հետ կապված է, բայց այդ ոնց է տեղյակ չես եղել, որ քո նախնական այն բանը, պատգամավորը, որ հիմի չկա, Ասլանյանն էր, Հակոբ Ասլանյան, որ ստեղ դուրս եկավ իրեն բանը ցուցաբերեց, որ ես պատրաստ եմ ձեր հետ էլ այդ հարցի պարզաբանումների, պատասխանների հետ միասին, ես իմ պատրաստ եմ։ Հաջորդ օրը Ալեն Սիմոնյանը ամբիոնից արդեն այդ մարդուն խոսքի քննադատելով, բայց ոնց այդ պարագայում դու այդ մասը տեղյակ ես, բայց ընդհանուր հարցի քննարկման ժամանակ, որ այդ մարդը արձագանքել է ու այդ ձեր անվան, ձեր նկատմամբ այդ բառերը, դու դրան տեղյակ ես։ Սա ինչ է ասում, սրանք միշտ ընտրում են, այո, սուտ ասում, իրա սուտը, իրա սուտը։ Ես ոչ թե ես պիտի ասեմ, կամ իմ մյուսը ես պիտի ասեմ, մեր գործընկերն էլ ասելով, այդ երեկվա այդ սադրանքը որ եղել է, իրա կողմից մատուցված բանով ա եղել։ Դուրս եք եղել, ներողություն խնդրելը դրանց մոտ այնքան բան ա դառել, որ այդ ներողությունով իրենք ամեն անգամ ներողություն, ներողություն խնդրելով իրենց փրկության մին բանն են, որ ասում է կարգավիճակն են միշտ բանանում։ Ես գիտեմ, թե նմանատիպ մարդը եթե ներողություն խնդրելու այդ բանը հասկանա, այդ ձևի քայլերի չի գնա, ու այդ ձևի շարունակական մշտական տենց խնդիրների հարցերի մեջ չի լինի, չի ընկնի։ Մի անգամ նա ներողություն խնդրել էր, երբ թքել էր քաղաքացու վրա, սակայն այս անգամ հայհոյել է ու ներողություն չի խնդրում, պնդելով, որ սադրանքը իր նկատմամբ է եղել, ոչ թե ինքն է սադրանք։ Նայեք, որ ինչու ես բերեք սենց մի բան ասեմ, էլի, վախկոտ տղամարդու պահվածքը միշտ արդարացումն է։ Ինչից ես արդարանում կամ ինչի մեջ ես սկսում միանգամից քո մեղավոր մարդը միշտ միանգամից դուրս է գալիս սկսում արդարանալ։ Արա տղավարի դրսևորի, տղավարի տենց իրավիճակում չհայտնվես, տղավարը էլ միշտ կարողանաս քո, որ ասում է, դու չի քեզ արդարացնես, այլ հանրությունը քեզ արդարացնի կամ կողքի, որ ասում է, չի կարելի, տենց բաներ մի արեք։ Այն առանձնապես այդ ձևի իրավիճակում, այդ ձևի հարցերի շուրջ իրավունք չունես գնալու այդ ձևի պահվածքի։ Դա էլի կրկնապատիկ էլի կասկածանքի տեղ ա տալիս, նորից եմ ասում, քո բան չենք, հետևում եք, չէ, ինչ իրավիճակում է հայտնվել այդ հանգամանքները, այդ իրավիճակը ինչից ձևակերպեց։ Գալով, ման գալով, այդ երբանից դառավ, խի չես այսօր գալիս։ Այն մուտքից դուրս գաս, գաս այս մուտքով մտնես, ուրեմն ման ես գալիս մի հատ իրավիճակ, ման եկար մի հատ բանում, որ դու այդ խոսքի վրա մի հատ խոսք ասես, մարդիկ էլ էս ցավից, էս դարդից տառապած 2-3 օր ա գալիս դե բողոքելով անուշադրության եք բանանում, մատնում այդ մարդկանց, դրա համար էլ մարդիկ են անհանգստած, հարցնում են, խի եք խոսքի, խի եք տենց անմարդկային վերաբերունք վերաբերում մեր նկատմամբ, խի չեք այս հարցերի պատասխանները շուտ բանանում, խի դու ինչ իրավունք ունես այդ կարևոր հարցի նշանակություն ունեցող այդ հանձնաժողովի գործը կամ գործողության պրոցեսը դնես կասկածանքի տակ անունը դնելով ինչ-որ գաղտնիքների։ Գաղտնիք չկա, կործանվել է ամեն ինչ, ձեր մատուցած, ձևակերպած մոտեցումները այդ հարցի թե լուծմանն ա, թե այդ տարածաշրջանի հետ կապված ա, թե այդ զոհված այդ երեխոց հետ կապված ա, անհետ կորածների, ձեր կողմից ամեն ինչ ձեր ձեռնարկումը ձախողվել ա, էլի ձեր կողմից, էլի ձեր անպիտանի լինելուց, էլի ձեր անպատասխանատվությունից։ Դրա համար այսօր որ դուրս են գալիս արդարացնելու, ժողովուրդը արդարացման հարց չկա, ստեղ պատասխան տալու ժամանակն ա եկել։ Մենք արդարացում մարդ չեմ ուզում ես։ Ես ուզում եմ տեսնեմ պատժված մարդ, ես ուզում եմ տեսնեմ բանտում փթած մարդ, ես ուզում եմ տեսնեմ այն մարդկանց, ում մեղավորությունով եղել է Արցախի կործանումը, Արցախի դավաճանած, վաճառած այդ հանգամանքներում անհետ կորածների երեխոց պատճառով այդ երեխեքը ինչի իրավիճակում են տենց հայտնվել, որ անհետ են կորել, այն զոհվածներին էլ, որ ասում է, ինչ իրավիճակում է հայտնվել, որ այդ ձևի քանակի զոհվածներ ունեք։ Այդքանը պատասխանատու ինչ արդարանալու կամ ինչ որ ժամանակը արդեն ալարցել է։ Ներողություն, մի բան էլ էլի հարցեմ։ Իսկ Պատիվ ունեմը եւ Հայաստան դաշինքը, որ ձեզ աջակցում են, այդ աջակցությունը ինչպես է դրսևորվում։ Նայեք, աջակցությունը էլեմենտար խոսքի իրանց, որ ասում եմ, վերաբերմունքը այդ հարցի նկատմամբ, այդ ծնողների նկատմամբ, այդ հանգամանքի նկատմամբ։ Մարդիկ եկել են, հարց են բարձրաձայնել։ Պատգամավորի պարտականությունն է, եթե դու ծառայում ես, ընտրել ես ժողովրդի կողմից, դուրս ես եկել, ընդունում ես, լսում ես, իրանց բանի հետ միասին էլ ասում է, բերենք շարժվենք ընդհանուր քննարկման բանով, որ ասում է կարգավիճակով, մեխանիզմով։ Հիմի հաջորդ Գործընթաց կա, որ մշակված պրոցես։ Մենք այդ ուղղության վրա ենք, մենք հիմա մի քանի քայլեր ալեր ենք, հիմա այդ պատասխանները երկու կողմ ստացել ենք, բայց ՔՊԻ կողմից չենք ստացել այդ պատասխանը։ Հիմա մեծ ունենք դիրքորոշում, հեսա մեր ընկերներ կներկայացնի այդ իրագործության հետ հաջորդական քայլը։